Azerbaycan Ermenistan'a ağır bir darbe. Սեպտեմբեր 28-ին Թուրքիա ադրբեջանական լրատվամիջոցները YouTube-յան իրենց էջերում տեղադրեցին մի տեսանյութ, սպանվել է անմեղ մարդկանց կոտորած հայ սպա Լեռնիկ Բաբայանը վերնագրով։ Տեսանյութերում մասնավորապես ասվում է. Ադրբեջանը Հայաստանին հուշկու հարված է հասցրել 550-ից ավելի Երևանցի զինվորական է սպանվել։ Նրանց մեջ է եղել Ղարաբաղում կոտորածներ գործած փոխգնդապետ Լեռնիկ Պապայանը, ում շրջապատել էին Մահիկի ու Աստղի միավորումները և որը չկարողացավ դուրս գալ Թալիշ գյուղից։ Ձերքերին անմեղ մարդկանց արյուն կար։ Հպարտությամբ պատմում էր մարդկության դեմ գործած հանցանքները։ Հայ հրամանատարը սպանվեց ադրբեջանական ուժերի կողմից։ Լեռնիկ Բաբայանը օկուպանտ զորքերում կրում էր փոխգնդապետի ուսադիրներ։ 1991-ին Ղարաբաղում կոտորածներ էր գործել։ Հայաստանում նրա մասին նկարահանվել էին փաստագրական ֆիլմեր։ Հպարտությամբ էր խոսում իր գործած սարսափելի արարքների մասին։ Երբ Հայաստանի հարձակումից հետո Ադրբեջանն անցավ պատասխանատվությունների, Բաբայանը Թալիշ գյուղի մոտակայքում էր։ Նրան շրջապատող օղակը ամեն ժամ ավելի էր նեղանում։ Նրա հրամանատարության ներքո գտնվող զինվորական միավորումը ծանր կորուստներ տվեց։ Թալիշ գյուղի դիրքը անմեղ մարդկանց դաժանավար սպանած օկուպանտ փոխգնդապետի գերեզմանը դարձավ։ Մահվան լուրը տարածեց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Սկսենք տեսանյութում տեղ գտած կադրերից։ Փոխգնդապետ Լեռնիկ Բաբայանի մասին պատմող տեսանյութը պատրաստել է Զինուժի լրագրող Նաիրա Համբարձումյանը դեռևս 2012 թվականին, երբ պարոն փոխգնդապետը Հյուսիսարևելյան զորամասերից մեկի պայմանագրային գումարտակի հրամանատարն էր։ Բաբայանի մահը ավետող ադրբեջանական լրատվականի տեսանյութը մեկ օրում ունեցավ շուրջ 150,000 դիտում, ու մեկնաբանություններում ադրբեջանցի հասարակությունը պարզապես ցնծում է, ծափահարում, տոնում հայ փոխգնդապետի վախճանը։ Մինչդեռ Ալո։ Բարև ձեզ, պարոն Բաբայան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շատ լավ։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Մարտական։ Տեղյակ եք ադրբեջանական ապատեղեկատվության մասին։ Միանշանակ ես երկու օր հարչվում եմ մեր արևան պետությունը, իմ մահվան, իմ զոհվելուտոյի, զոհվելու կապակցությամբ, ընդ որում նաև իմ անձնակազմերն ինձ հետ միասին հրշում են լիքը, ցանկություն երևի ունեն էլի, բայց դեռ չեն սպասում, որ իրանց հետ կսպասմա, կհանդիպենք մենք երևի իրանց տարածքում։ Եվ ինչպես է անցնում ծառայությունը, կարծում եմ շատ եք ծանրաբեռնված։ Շատ լավ։ Ավելի լավ երբևիցե չի եղել։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան։ Բարի ծառայություն եմ մաղթում։ Շնորհակալություն ձեզ նույնպես, բարի ծառայություն։ Ադրբեջանական քարոշչամեքենայի տեսանյութը եւս մեկ անգամ է ապացուցում, որ տեղեկատվական դաշտի աղավաղումը, այն էլ դեմքի լրջագույն արտահայտությամբ ու նողկալի ստերով, եղել եւ մնում է հակառակորդի կողմից հայ հանրությանը տագնապահար անելու խղճուկ ու ամոթալի մեթոդներից մեկը։